Սկսենք մենք մի խաղ, որի անունն է I The One։ Խաղի հիմնական իմաստն է, որ մենք պետք է ընկնենք առաջին տեղ, բացենք աշխարհներ, մարդ գնենք, տենց խաղանք, իմանանք, ժողովուրդ ջան, ոնց։ Առաջին աշխարհը սա է։ Դեպ ասեմ, ինչքան հաղթում ենք, մենք առաջին տեղ ենք ընկնում, կարող ենք հաջորդ աշխարհ բացել։ Օրինակ, հաջորդ աշխարհը բացելու համար երկու անգամ պետք է հաղթենք։ Խոսացինք, մեկին գցի թե սկինը։ Սենց պետք է խփենք։ Աջ Յանի ձեռքը, տեսնում եք, ժողովուրդ, ընց, հիմա լցվեց այդ ձեռքը, ու ձեռքս ուժանում է, ասենց կարող խփեմ, ինքը վրաս թռի, ինքը վրաս թռնում է, ու լրջուկ մահանում է։ Հաջորդ լեվելը բացելու համար մեկ չի մեռի, ժողովուրդ։ Ոյ մամա ջան, բակը, ժողովուրդ, ոնց էր ծիծաղալու։ Ընկավ և հաղթեց։ Մեկ անգամ էլ խաղանք այս աշխարհը և հաղթենք, եթե չհաղթենք, մեկ անգամ էլ, այս անգամ չորս հոգի ենք, երկու տղա, երկու աղջիկ։ Հələ որ մեկը ինձ խփած չկա, ես ընկած լինեմ, ժողովուրդ։ Թողնում եմ, չես տեսնում։ Ժողովուրդ, սաղին ես խփում եմ։ Հենց հաջորդ աշխարհը բացվեց, հաջորդ աշխարհը, ժողովուրդ, հաջորդ աշխարհը, ինչպես տեսնում ես, 4 vs 4 է։ Ինչ որ պապիկների դեմ ենք խփում, ու նոր էլ ուժեղ են այդ պապիկները։ Բայց մենք արդեն չորս հոգի ենք, իրենք երեք։ Հենց արդեն չի 4 vs 3։ Հենց այն այն մեկը չի լինի, ինչ է։ Օրինները ես ժողովուրդ շոկացնում ես։ Օ, 3 vs 3 հաղթում։ Շատ ուժեղ է ժողովուրդ, այս պապին։ Խփում եմ վրաս, պատռում է, 21 խփեցի, այլևս հույս չենք ունենում մենք հաղթենք այս աշխարհը։ Եթե ուզում եք ուրիշ խաղ խաղանք, ժողովուրդ, անպայման դնում ենք լայք, բաժանորդագրվում ենք ալիքին և հաղորդում ենք 10 լայք։ Դուք կոմենտներում կգրեք, ու ես հաշվի կառնեմ ձեր կարծիքները։ Ժողովուրդ, իմ ընկերը գցեց և մենք հաղթեցինք։ Հաջորդ աշխարհը բացելու համար երկու անգամ պետք է ևս հաղթենք։ Այս անգամ շատ մազերով ակնոցա, որ մեկի դեմ ենք, ժողովուրդ։ Բայց դեպ ասեմ, լավ էլ ուժեղ են իրանք։ Ժողովուրդ, մի անգամից իմ երկու ընկերներին գցեցին, երկու vs չէ, լավ, երեք, երեք, 3 vs 3 եղավ, հավասարվեց։ Մենք ժողովուրդ, ընկնում ենք համարյա։ Ժողովուրդ, լեվելներն էստեղ կապ ունի։ Ժողովուրդ, ինքը իր ընկերոջը խփեց, ընկնում է ժողովուրդ, հայ, հայ, հայ։ Հենց խփեցին, ժողովուրդ։ Լցվեց, խփենք, և ոնց չդարձավ։ Նայեք, ժողովուրդ, որ աջը լցնում է ձեռքը, նաև կարող է ծուռ խփի ու երկուսի դեմը մնացել, երկուսն էլ ինձնից ուժեղ են։ Մենք նորեկ ենք խաղում, դրա համար հələ այդքան ես լավ չեմ կարողանում խաղալ, ժողովուրդ, լեվելներով ամենացածրը ես եմ։ Չեն թողում հելնում կանգնեմ, միանգամից խփում են, ընկածին էլ չեն խփում։ Նա դու թռի, ընց։ Արդեն գնալով մի քիչ կարողանում եմ խաղալ, ժողովուրդ։ Հենց խփենք։ Ստացի, ոտով խփեցինք։ Ժողովուրդ ջան, հաջորդ աշխարհը բացենք, մի երկու անգամ խաղանք ու վիդեոն վերջանա։ Ինձ հաղթեցինք։ Չէ, մի անգամ էլ պետք է խաղանք, առաջարկում եմ հելնենք մի հատ։ Հելնենք։ Ժողովուրդ, այստեղ ցույց է տալի 100 դոլար վերցնենք մենք։ Լավ է։ Ժողովուրդ, մենք երկու հատ աշխարհ ունենք բացած, հաջորդ աշխարհը 1 vs 1-ն է։ Տեսնենք ինչ պերսոնաժ կարող ենք առնել։ Այս պապիկին առնենք, որովհետև ուժեղ է, ժողովուրդ։ Առնենք, տեսնենք, հա, 1000 պետք է հավաքեմ, հիմա 690, 210 հələ պետք է հավաքեմ, ժողովուրդ։ Ինձ խաղանք այս աշխարհը։ Ժողովուրդ, այս անգամ աղջկա դեմ ենք խաղում։ Ես աղջիկներին չեմ ուզում հարվածեմ, բայց մի երկու դար չեմ հարվածի ես։ Ուղղակի այսենց հանգիստ կխփեմ։ Դե պետք է հարվածենք, որ կարողանանք հաղթենք։ Ոյ, ոյ, լավ է խաղում են բայց աղջիկները։ Աղջիկներ, ստաց 3 հոգով հարձակման վրա ես, ժողովուրդ ընկնում եմ։ Դուք մի ոյ, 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 ժողովուրդ ընկանք, լավ, ոչինչ։ Մի հատ մեկ անգամ եք կպնել, տեսնենք այս անգամ ում դեմ ենք։ Ժողովուրդ, այս անգամ տղա ոստեղ եմ։ Իսի արդեն իսկական ժողովուրդ ինքը իր թմակցին խփեց։ Ոնց։ Առաջինը խփել ենք ու ընկել է։ Ինչ չեմ թողնում էլի, նրանք ինձ խփեն թողնեն։ Ոնց դու ես մնացել խփի, վայ, ժողովուրդ ընկերոջս խփով։ Ոչինչ, ես անգամ եք ժողովուրդ ջան, այսօր ուզում եմ ավարտենք մեր վիդեոն, այսօրվա համար այսքանն է, ցտեսություն, կհանդիպենք շուտով։ Եվ մոռացամ ասեմ, եթե ուզում եք ուրիշ վիդեոներ, լայք դրեք, բաժանորդագրվեք։ Այս վիդեոյի տակ հավաքենք 10 լայք, ցտեսություն։